նաև ձեզ սիրելի աղջիկներ, ուզում եմ կարճ երկու րոպեանոց վիդեո նկարել, արդեն սենյակը հանձնել եք, ժամանակ ունենք, բայց լանելու բան չունենք այստեղ, 10 օրով եկել էինք Ջերմուկ Օլիմպիայի սանատորիա, այս բանալինա, ու պիտի դնենք այստեղ, որպեսի լույսը վառվի, եթե սահանում ենք դուրս գալուց, լույսը ավտոմատ անջատվում է, այսպես, սենյակ ինքը կոմպակտ է, ես այլ համարներ եմ, նայս ավելի կոմպակտ է, ուղղակի լոգարան ինձ այդքան է դուր չեկավ։ Անգողին արդեն հարդարելու է, բանի հետևից չեմ ընկել, սարքը եթե այստեղ հանկարծ ծխեն, հա, ավտոմատ ընդեղից միանում է ու ջուր է գալիս, այստեղ, ուրեմն շատ լավ ինչ ակոչում, սա այնպես է, որ չի տաքանում ու սա չի հալվի, ես չգիտեի, որ այսպիսի ինչ ակոչում անում ուռոցա, լամպակա, կարելի է վերցնել ինձ էլ պետք, հեռախոսը իրան ձանգելու համար 100, այսպիսի փոքր դարակ, տակ է այսպես, հետո սեղանը, այս սուրշ պատրաստելու համար, սա սովորական բաժակ, այստեղ գդալ էր պիտի լիներ չկա, այստեղ սովորական սև սուրջ է կարող ես պատրաստես, հետո այստեղ սարնարանը, փոքրիկ սարնարանը, այսպիսի, տեսնեմ բան չեմ մորացը, ու ինձ զանգում են հիմա, չեն թողնում, որ ես վիդյոնը կարահանեմ, այստեղ դրսից այսպիսի տեսարանը, անգամ տեսանը չեմ են նարել, այստեղ լողավազան են սարքում, բայց արդեն այդ սարերի տեսարանը ապակվում, սա կարող եք պակել ու ծերեքներ էլի մութ հալինում, մի խոսքով կողքն են ու ձև, այսպես, այս հայլին, շատ խարնեմ, հիմա չեմ կողամ խոսում, այստեղ էլի աղպի վետրո, այստեղ իմ իրերից համնաց է, եղպար ես ամենց իջացրեց, սա ճակուզինա, կաբինան շատ անհարմարա, շատ փոքրա ու մեջը շարժվելու համար հարմար չի, զուգարանակոնքը, այստեղ ֆենը, այստեղ կա երկու տեսակի հայլի, ջուր, սրպիչները, խալաթը, և այստեղ ինչնա, որ այդքան դուր չկավ, ադնարազվի այդ դամաշնիքները ամեն օր չեն տալիս, այսիս, այսպես արեցի, և տարակները, այսպիսի, և սա, առակ թույստամ նաև այս չէ հրգիզվող պահարանը ոնց եք, ինչ-որ կոտ եք դինում, ունակ 000, տալիս եսպես, պակվեց, իրան սխնում եք, որ պակվեց, և բացելուց նորից նույն կոտը, վերջ, այսքան աղջիքներ, ջան կոմպակտ հավես սենյակ էր, վերջ, ես գնացի, հետո եթե կարողանամ էլի վիդյո կնկարահանեմ, �